2008 թվականի փետրվարի 26-ին մինչև մարտի 1-ը Լևոնը ազատության հրապարակում հանդրահավաք էր անում, մենք էլ իր հետ նստածույց, քանի որ ինքը խոսք էր տվել բոլոր ազգին, կայնել էր ազատության հրապարակ, բեմը հարթակից ասել էր. Ինձնից բացի ուրիշ զոհեր կախաղանին թողումոտ չգան, թե որ կլինի թո առաջինը, դա ես լինեմ, պարզապես ինձ օգտագործեք, գործիք ներկա ավազակապետական վարչախմբի լուծը թոթափելու համար. Բար առ բար ասում եմ, ինչ որ քոր Լևոնը հաչած ազգային ազատության հրապարակի բեմը հարթակից. Եվ փետրվարի 26-ին Սերժ Սարգսյանը հրապարակում հանդրահավաք արեց բոլոր մարզային, ինչքան պետական ապարատուրա կար, դպրոցի ուսուցչուհիների բռնած, բոլոր հավաքե բերել էր հրապարակ իմանալով, որ տեսեք ես Լևոնից հզոր եմ. Ժողովուրդը պլակատները ճղին, դրոշները վերցին հյուսիսային պողոտայով միացան Լևոնին. Լևոնը հզորացավ, Սերժին կանչեց, տվերով, Սերժի փեսա միշիկին, ասեց, կամ ես պային անում եմ հեղափոխություն, կամ 10 տարով տալիս եմ քեզ իշխանություն, բայց 10 տարվա մեջ Նիկոլին չպտի կպնի ձեր կողմի ամենաբացասական կերպարները, բայց հանրության կողմից կարկառում, որ չսիրված են, դե հանրության կողմից, բայց Նիկոլը պտի բոլորին կպնի, հիշում ես, չէ ազգային ժողովում Նիկոլը բոլորի վրա հարցակում էր կատարում, ոչ մի վնասել չէին տալիս իրան, մի անգամ շմայսներ Հայոյան տվեց եւ վերջ, ու Վարդան Այվազյանը, մնացած Գալու Սահակյան, Հովիկ Աբրամյան, Էշտնգլներին չէր, այդտեղի ժողովուրդը կլանվան, այս մեր խամազները, այդ քույրերի կոմբինատնի զոմբիները, այդտեղից կլանվան Նիկոլ, հողերն էլ տվեց Լևոնը, զոհերն էլ տվեց, գերիներն էլ տվեց, Արցախն էլ ա տվեց, շուտով Մեղրին էլ կտա, ցակ ասեն Քոչարյանն ա մեղավոր, բայց այդտեղ Քոչարյանը մի ցենտ մեղավորություն չունի. Այդ ա եղել իրական պատմությունը. Սերժը, որ վաճառվեց Նիկոլ Փաշոգլու հետ միասին Լևոն Տեր-Պետրոսյանին այդ ագավորկի մեջ, այդտեղ կամակատար խամաճիկ դարավ Նիկոլ Փաշինյանը, իրա ձեռի բրիլոկներ, հիմա էլ մինչ օրս այս պահին ղեկավարում է այս երկիրը քոր Լևոնը։ Նա, եթե իրանք ուզում են հիմա միջանցք վերցնեն, բայց այդ ամբողջ կառավարությունը ինչու են, ուրեմն միջանցք չէ, ուրեմն այդ մեծ տարածքով իրանք ուզում են տան, որովհետև եթե միջանցքի հարց լիներ, այդ ինչու էին այդ ազ դատարկում էլի Մեղրին, չէ՞։ Դե հիմա տես, միջանցքը իրանք ուզեցին տան, ժողովուրդը դեմ է լավ, հիմա նենց դեղից են ուզում կպնեն, որտեղ որ Քոչարյանի անունը ժամանակին հոլովելա, որ փաթաթանանեն Քոչարյանի ու մեր այս խամազ ժողովրդին կերցնեն, որ Քոչարյանն արել, պարզա իմ համար, պարզա, թե մեր քույրերի կոմբինատի հավաքածուներին պարզ չի, ապա իմ համար շատ պարզից էլ պարզա, թե պետ ես Քոչարյանի հետ չեմ, Քոչարյանական չեմ, հայկական եմ, այսօր եթե ես իմանամ Օրլի միջոցով կարող ենք այս Հայաստան անունը քարտեզի վրա պահպանեն, կգնամ իր կողքին կկայն, Սերժի, Նիկոլի, Պողոսի, մի խոսքով, ու միջոցով այս երկիրը, որ կարող ենք այս անդունդ անել, մենք պարտավոր ենք սատար կայնել իրեն, ես այդ թվում ինձ էլ եմ համարում նմանատիպ մարդ, որ իմ հետ էլ կարող է ազգը հույս կապի։